Բարև ձեզ իմ այս հաղորդման հարգելի հետևորդներ եւ հյուրեր։ Ես Գենիկ Մովսիսյանն եմ եւ այս վիդեոբլոգի այս հաղորդաշարի ստեղծման հիմնական նպատակն է եղել ձեզ փոխանցելու, ձեզ հետ կիսվելու այն նորություններով, այն գիտելիքներով ու փորձով, որ ես ձեռք եմ բերել իմ ուսումնառության ու աշխատանքային տարիների ընթացքում Հայաստանում եւ Հայաստանից դուրս այլ երկրներում։ Քանի որ առաջին հաղորդումն է, ցանկանում եմ երկու բառով ներկայացնել հաղորդման թեմաները եւ կառուցվածքը։ Հաղորդման հիմնական թեմաները լինելու են բույսի աճման, զարգացման պայմանները, սերմերից բույսի առաջացումը, սացիլների թաղանների առաջացումը եւ հետագայում նաեւ հզոր ու մի քանի մետր ու մի քանի տասնյակ մետր երկարություն, բարձրություն ունեցող բույսերի աճման ու զարգացման հզոր բերքի ու որակյալ բերքի առաջացման պայմանները։ Ինչպես է լինում, որ այս փոքրիկ սերմից, ավելի ճիշտ սերմի մեջ գտնվող փոքրիկ սաղմից առաջանում է հսկայական մի օրգանիզմ, որը տալիս է բարձր բերք մարդուն անհրաժեշտ համով, հոտով, հատկանիշներով եւ նաեւ տալիս է բարձր որակյալ բերք։ Ահա այդ բոլոր պայմանները, բոլոր գործոնները քննարկելու համար հենց այսօր ես առաջին հաղորդման ժամանակ ցանկանում եմ այդ թեման քննարկել ձեզ հետ։ Ինչպես հայտնի է, բույսերի մշակման, զարգացման, մշակության պայմանները այդ ուսումնասիրող ավելի լայն մասշտաբով այդ անունով գիտությունը դա կոչվում է ագրոնոմիա, բայց ագրոնոմիայի հիմքում գտնվում է գենետիկան, որը ուսումնասիրում է այդ հատկությունների եւ հատկանիշների փոխանցումը սերունդներին, հատկանիշների կատարելագործման ուղիները։ Գենետիկան դա մի գիտություն է, որն ուսումնասիրում է կենդանի օրգանիզմների ժառանգականության եւ փոփոխականության սկզբունքները։ Որպես ինչ է բույսը, ինչն է դրա վերջնական նպատակը բույսի։ Շատ դարեր առաջ Թեոֆրաստը, Արիստոտելը, որոնք ուսումնասիրել են այն հիմնական պայմանները, գործոնները եւ ուսումնասիրել են, թե ինչպես է լինում, որ այդ մի փոքրիկ սերմից առաջանում է հսկայական օրգանիզմ եւ տալիս է շատ համեղ պտուղներ մարդկանց համար։ Սակայն խորապես ուսումնասիրություններ կատարվեցին, սկսվեցին 17-րդ դարի սկսած, երբ հոլանդացի ու գերմանացի գիտնականների կողմից խորապես ուսումնասիրեցին դրանք եւ պարզվեցին, որ հիմնականում կան 5 հիմնական գործոններ բույսերի աճի, զարգացման, բերքատվության համար։ Բույսի, ինչպես ցանկացած օրգանիզմի վերջնական նպատակը դա սերունդ տալն է։ Ինչպես կենդանիները, մարդը, միկրոօրգանիզմները, բոլորի վերջնական նպատակը սերունդ տալն է։ Բույսերի վերջնական նպատակը, ահա, սերունդ, այսինքն սերմ տալն է, որը գտնվում է պտուղի մեջ, որը կարող է լինել հյութալիկ կամ չոր։ Ահա դրանք մարդը օգտագործում է իր սննդի մեջ։ Ուրեմն այդ պարզել են, որ այդ հիմնականում այդ 5 գործոններն են լույսը, ջուրը, ջերմությունը, սննդարար պայմանները եւ օդը։ Այս 5 գործոնները հսկայական դեր նշանակություն ունեն մարդկանց, բույսերի, բոլոր կենդանիների կյանքում, բայց քանի որ ուսումնասիրում ենք բույսերի աճման զարգացման ընթացքը, կարող եմ ասել, որ դրանք անփոխարինելի դեր նշանակություն ունեն։ Գյուղացիների շատերը ինձ հարց են տալիս. ինչպես անել, որ քիչ հոսանք կամ էներգիա ծախսել, քիչ ֆինանսական միջոցներ ծախսել տաքացնելու վրա, հատկապես վաղ գարնանը, երբ ջերմաստիճանը շատ սառն է եւ պահանջում է էլեկտրական կամ այլ ծախսումներ։ Ահա պետք է ասեմ, որ այս 5 գործոններից օդը, ջուրը, լույսը, ջերմությունը եւ սննդարարությունը դա չեն փոխարինում, անփոխարինել են։ Մեկը մյուսին չեն փոխարինում։ Այստեղ դուք տեսնում եք վարունգի սերմեր, այստեղ լոլիկի սերմերն են, այստեղ ցորենի սերմերն, այս բոլորի հիմնական նպատակը աճել ու զարգանալն է։ Ինչպես է դա լինում։ Ուրեմն սերմերը ընկնելով անհրաժեշտ
նորմալ պայմանների մեջ, այսինքն խոնավություն եւ ջերմություն սկսում են ծլել եւ ավելի ճիշտ սերմի մեջ գտնվող սաղմից դուրս է գալիս արմատիկը, որ ուղղում է դեպի հող, դեպի երկիր, իսկ ցողունը հակառակողությամբ։ Այդ պատճառով էլ դա կոչվում է դրական գեոտրոպիզմ, դեպի երկիր է գնում դրական։ Գեո նշանակում է երկիր, իսկ հակառակը բացասական գեոտրոպիզմ ցողուն է բարձրանում։ Ահա, որպեսզի ցույց տալ այդ գործոնների նշանակությունը բույսի կյանքում, այդպես մի փորձ ցույց տամ ձեզ։ Ինչպես է լինում, որ այդ գործոնները անփոխարինել են։ Եթե պատկերացնենք մենք, որ տակառը կամ պլաստիկ շիշը կամ որևէ տարա, ասենք կազմված է, ասենք 5 կողքեր ունեցող փեղկերից, այսինքն կազմված է 1, 2, 3, 4, 5 կողերից, ապա սրանց մեջ եթե մենք հիմա ջուր լցնենք, ջուրը մինչև վերջ բոլորն էլ հավասար բարձրանալու են։ Պատկերացրեք ամեն կողը մի գործուն է բույսերի, մեկը ջերմությունն է, մեկը սննդարար միջավայրն է, մեկը օդն է եւ այլն։ Ահա, իսկ եթե մենք փորձենք սրանցից որևէ մեկը հիմա որ իջեցնենք ցած, ապա ջուրը անմիջապես կթափվի դուրս։ Սա ինչ է նշանակում։ Որ այս գործոններից, ֆակտորներից ոչ մեկը մյուսին չի փոխարինում։ Եթե նույնիսկ մի կողմը մենք կարողանանք մի կողմ այսպես կտրենք հիմա ցույց տալու համար, ապա ջուրը անմիջապես թափվում է։ Եվ մյուսներն էլ նորմալ, մյուսներն էլ չեն բավարարում, չեն հասնում մինչև վերև։ Սա նշանակում է, որ եթե լույսը բավարար չի բույսերի աճման համար, զարգացման համար, ուրեմն սննդարությունը, օդը, մյուս գործոնները չեն կարող փոխարինել դրան։ Այսինքն բույսերի աճման զարգացման համար, եթե գյուղացիները անդադ միշտ հետաքրքիր է այդ հարցը, ինչպես անել, որ պարարտանյութ քիչ ծախսեն, ինչպես անել, որ ջերմությունը քիչ ծախսեր անել ջերմության վրա, բայց ես դες պետք է ասեմ, որ ցանկացած բույս, ցանկացած տեսակ պահանջում է իրեն բնորոշ չափաքանակ, լույսի, ջերմության, սնունդի, օդի բոլորին դա միատեսակ չի եւ լույսը, օդը դրանք բոլորը պետք է լինեն տվյալ տեսակին հավասար։ Այսինքն այդ բոլոր գործոնները բոլոր բույսերի մոտ հավասարաչափ չի լինում։ Եթե միավորով չափելու ունենք լույսը, ջերմությունը, դրանք 100 միավորով վերցնենք, բոլորին 100 միավոր չպետք է ապահովել։ Տարբեր հասակում նույնիսկ բույսերի տարբեր տեսակներ պահանջում են տարբեր չափաքանակի այդ միավորներից։ Երբեմն ինձ հարց են տալիս, թե ասենք ջերմությունը, եթե մի քիչ հատկապես վաղ գարնանը սացիլ կամ թաղ առաջացնելու ժամանակ պակասեցնել։ Գիտեք, իմ ուսումնասիրությունները եւ նաեւ վերջին տարիների իմ փորձերը, 2 տարիների փորձերը հոլանդական Սեմինիս կամպանիայի այս կազմակերպության սերմերի հետ Հայաստանի տարբեր մասերում, Սեմինիսի սերմերը, որը Հայաստանում ներկրող միակ դիստրիբյուտորը դա Ագրիմատկո Արմենիա կազմակերպությունն է, ահա այս սերմերի փորձերը, ինչպես նաև սերմերի տարբեր աշխարհագրական գոտիներում դրված փորձերը ցույց են տալիս, ապացուցում են, որ սացիլ հասակում, ցանկացած հասակում կարևոր է, բայց սացիլ հասակում հատկապես, երբ բույսի մեջ ներդրվում է ապագա բույսի բերքը, ահա այդ հասակում ջերմության խիստ կտրուկ տատանումները կամ գիշեր-ցերեկվա միջև եղած ամպլիտուդան, դա հանգեցնում է բերքի պակասին։ Սեմինիս կամպանիայի այս ֆիրմայի մասնակիցների հետ զրույցներում նույնպես նրանք հաստատեցին, որ երբ որ դուք մշակում եք, ասենք լոլիկի առաջին պտղա ողկույզի վրա, կիստի վրա, սովորաբար պետք է լինի 4-ից 6 հատ պտուղներ, սակայն ջերմության կտրուկ տատանումներից, ինչպես այս տարվա գարնանը տեղի ունեցած այս խիստ սառը եղանակները, որը ստիպեցին գյուղացիներին ծածկած պահել, ջերմությունը քիչ տալ հոսանքի խնայողության համար, ահա
նման դեպքում պտուղների քանակը առաջին ողկույզի առաջին կիստի վրա եղել է 2-ից 3 հատ։ Իսկ այն մարդիկ, ովքեր իրականացրել են նորմալ ջերմային ռեժիմ, ջերմային ջրային սննդային օդային ռեժիմներ, ապա դրանց մոտ եղել է 4-ից 6 հատ։ Ինչ է դա նշանակում։ 4-ից 6 հատ դա առաջին կիստն է եւ առաջին բերքն է, որ ամենաթանկն է, շահութաբերն է։ Եթե դուք խնայողություն եք անում, ապա պետք է հասկանալ, որ դա խնայողությունը դա բույսի բերքի հաշվին է գնալու, քանակի եւ որակի։ Երբ որ հարցը գնում է քանակ-որակ, ապա այստեղ գյուղացիների մեջ տարաձայնություններ են առաջանում, հիմնվելով պարարտանյութերի կիրառման, ասենք ջերմային ջրային ռեժիմների արագ ջրելու, տերևային սնուցումների մասին, սակայն ես ձեզ ուզում եմ տեղակ պահել, որ ինչպես փորձը ցույց տվեց այդ 5 գործոններից, որ փորձը ձեզ համար ցուցադրեցի, ահա երբեք չպետք է միակողմանի մի գործոնը մեծացնել, ուժեղացնել։ Եթե դուք հիմա պատկերացրեք, որ այս գործոնից, որ կիսատ էր, հիմա այս մեկը բարձրանա, այստեղ բարձրանա մի գործոնը, բարձր լինի մյուսներից։ Ամեն դեպքում, եթե ջուրը լցվի, նորից կթափի, թե ամեն ինչ տեղը լինի, բայց եթե ջերմությունը բարձր պահենք, ահա այս գործոնը չի բավարարի, որպեսզի նորից հեղուկը բարձրանա վերև, չէ որ մյուսները դատարկ են։ Ահա այս ապացուցում է, որ եթե դուք բույսը մշակելու եք, սերմից մինչև տեղափոխում եւ հետագայում նաեւ բերքի մշակության աշխատանքներ։ Դա պետք է կատարեք իր անհրաժեշտ չափաքանակներով։ Խնայողությունը դա չի հանգեցնում անհրաժեշտ երևույթին, անհրաժեշտ արդյունքին։ Շատ տեղերում, արդեն Հայաստանի տարբեր մասերում անցնում են հիդրոպոնիկ մշակության։ Հիդրոպոնիկ մշակության դեպքում, ինչպես ասենք Սպայկա, Մավաս, Հայ ֆերմեր եւ այլ ասոցիացիաներ կան, կազմակերպություններ կան, որոնք ունեն ջերմատնային տնտեսություններ, որոնք կիրառում են, չգիտեմ, դուք ձեզանից շատերը տեղյակ կարող եք լինել կամ չլինել, բայց արդեն հողային գրունտում չեն, գրունտի մեջ չեն աճեցնում, հողի մեջ չեն աճեցնում։ Նախկինում աճեցնում էին կամ կոկոսի թեփի, կամ պերլիտի խառնուրդի մեջ։ Հիմա դա էլ չեն անում, օգտագործում են հանքային բամբակ, որի մեջ բացարձակապես սնունդ չկա։ Այդ պատճառով ամեն օր ջրային լուծույթի հետ պետք է տրվի սնունդ։ Առաջ անցնելով մի փոքր ասեմ, որ 5 գործոնները մինչև հիմա բոլորի կողմից ընդունվում են, շատ կարևոր են, բայց վերջին տասնամյակների արտասահմանյան փորձը ցույց է տալիս, որ այդ գործոններից բացի կան ևս գործոններ։ Դուք շատերը լսած կլինեք երևի հողի թթվությունը։ Հողի թթվայնությունը կամ pH-ը դա հողի մեջ ջրածնի իոնների կոնցենտրացիան է, որը ցույց է տալիս հողի մեջ ջրային լուծույթում ինչքան ջրածնի իոններ կան։ Դրա մասին ես շատ չեմ ուզում մանրամասը կանգ առնել, բայց ասեմ, որովհետև դրա համար առանձին դասընթաց է լինի, առանձին հաղորդում է լինելու։ Հողի թթվությունը շատ կարևոր է այդ 5 գործոնների երևի հավասարազոր ամենակարևոր գործոններից է, քանի որ բոլոր կուլտուրաները, հատկապես հիմա ջերմատնային համակարգն է ուժեղ զարգանում, ջերմատնային համակարգի դեպքում պետք է հաշվի առնենք այդ բոլորը։ Եթե հողի մեջ ինչ-որ չափով կարգավորվել է էվոլյուցիայի ընթացքում, ժամանակի ընթացքում, բայց մենք պետք է կարգավորենք հատկապես ջերմատնային տնտեսություններում, ստուգելով հողային լուծույթի pH-ը։ Օրինակ, ինչ է նշանակում pH բույսերի համար։ pH-ը դա մի միջավայր է, թթվային միջավայր, որի ժամանակ բույսերի արմատային համակարգը կարողանում է նորմալ աճել ու զարգանալ։ Լոլիկի համար ասեմ, որ ջերմատնային տնտեսությունում մենք այս հետագայում նորից մանրամասը կանգ առնեմ, բայց ասեմ, որ ջերմատնային տնտեսություններում դա ամեն օր, նույնիսկ օրեկան մի քանի անգամ սննդային լուծույթ տալուց հետո չափում է։ Լոլիկի համար 5.2-ից մինչև 6.2-6.5-ն է։ Դրանից բարձր կամ ցածր տատանումները հանգեցնում են բույսերի խեղճանալուն, վատ աճին, ինչու համար, որովհետև այս թթվայնություն միավորից վերև կամ ներքև որոշ սննդաէլեմենտներ չեն յուրացվում։ Օրինակ, հանքային միջավայրում ես հետագայում կանգ առնեմ, կասեմ, բայց ավելի
հիմնային միջավայրում երկաթային միացությունները լավ չեն լուծում, ավելի ցածր միջավայրում արդեն մյուս էլեմենտները, որոշ էլեմենտներ չեն լուծում աղերը, եւ վերջում պարարտանյութերի մասին մի քանի խոսք։ Այս բոլոր թեմաները ցանկալի կլինի, որ դուք ձեր կարծիքները գրեք, հայտնեք ինձ, իմ էլեկտրոնային փոստին, մեյլին, որպեսզի մենք կարողանանք շփման մեջ մտնել իրար հետ, մի կարծիքները փոխանակել, կարողանանք այն թեմաները քննարկենք, որ անհրաժեշտ է ձեզ։ Մենք քննարկելու ենք տարբեր թեմաներ, բույսերի աճի, զարգացման, առանձին թեմաներ են լինելու նաև դեկորատիվ բույսերի հետ կապված, ոչ միայն բանջարբոստանային, այլ դեկորատիվ բույսերի, լանդշաֆտային դիզայնի մասին թեմաներ են լինելու այն, որը որ դուք կարող եք գտնում եք անհրաժեշտ, բայց ձեր կարծիքները մեծ նշանակություն ունի ինձ համար։ Հարգելի հետևորդներ, հարգելի հյուրեր, կարևոր գործոններից է նաև սննդատարերի ընդհանուր կոնցենտրացիան հողային լուծույթում, այսինքն այն լուծույթում, որտեղ աճում են բույսի արմատները։ Շատերը գիտեք, որ առանց սննդի բույսերի աճը զարգացումը հնարավոր չի տեղի ունենալ։ Ինչպես օրինակ, եթե դուք հաջորդ հաղորդման ժամանակ ես կցուցադրեմ սերմերի ծլունակության մասին փորձը, իմ առաջարկած փորձը, որը շատ հեշտ է, տան պայմաններում կարող եք դուք իմանալ եւ ասեմ, եթե դա թողում եք սերմը, ծիլը թողում եք երկար ժամանակ ջրի մեջ, սովորական ջրի մեջ, ջրի մեջի սննդանյութերը վերջանալուց հետո բույսերը մեռնում են, դեղնում են, ահա նույնպես սրանք են, եթե հողի մեջի սննդատարերը ժամանակին չվերականգնվի, դուք չլրացնեք այդ սննդատարերի անհրաժեշտ քանակությամբ, ապա բույսերի աճը լավ չի լինի, անհրաժեշտ քանակի եւ որակի բերք չեք ստանա։ Ընդհանուր, ահա pH-ի հետ մեկտեղ, այսինքն թթվայնության հետ մեկտեղ շատ կարևոր գործոն է սննդատարերի, սննդանյութերի ընդհանուր կոնցենտրացիան, որը կոչվում են, անվանում են նաև EC։ Դրանց մասին ես հետո գայում կասեմ ձեզ։ Եվ մի վերջին հարցեր պարարտանյութերի մասին։ Քանի որ հիմա գյուղատնտեսության ակտիվ սեզոնն է, ակտիվ շրջանն է, երկրորդ արդեն շրջանն է գյուղատնտեսության, ձմեռ գարնանային, ձմեռ ամառային եւ ամառ արդեն աշնանային կամ ձմեռային այդ փուլն է սկսվում։ Շատ կարևոր է սերմերի մասին մի կարճ համառոտ տեղեկություն տալ։ Սերմերը կարող եք օրիգինալ սերմեր, նորից եմ ասում, մենք ներկրող Agrimatco Armenia կամպանիան, կազմակերպությունը Seminis հոլանդական կամպանիայի միակ ներկայացուցիչն է Հայաստանում։ Սակայն սերմեր գնելիս կամ այլ նյութեր գնելիս, թեկուզ պարարտանյութեր գնելիս, թունաքիմիկ աշխատեք, կարդալ, փորձեք դուք ինքներդ կարդալ, մի հավատացեք ոչ վաճառողներին, ոչ կողքին կամ մասնագետին դիմեք, կամ էլ դուք ինքներդ կարդացեք վրան։ Իսկ բույսերի վիճակից ելնելով, թե ինչ պարարտանյութ տալ, թե ինչ սննդատարեր տալ, թե ինչպեսի թունաքիմիկատներ կիրառել, ես կառաջարկեմ դիմել մասնագիտական խորհրդատվությանը, մասնագետին դիմեք։ Հայերը գիտեն, որ հայ գյուղացին, հայ ֆերմերը, հայ մարդը ընդհանրապես շատ ինտելեկտուալ բարձր զարգացած մարդ է, տեղյակ է ամեն ինչից, բայց ժամանակի ընթացքում այս իմ վիդեո բլոգի այս նպատակներից մեկն է դա, որ ժամանակակից գիտության տեխնիկայի նվաճումները, նորությունները տեղակ պահեմ ձեզ, կամ էլ այն կարևոր հարցերը, որ դուք գիտեք, բայց մոռացել եք, կրկնենք։ Հայ մարդը մի քիչ լավ գիտի ամեն ինչ, բայց խորհուրդ կտամ դիմեք մասնագետի, ամեն գործի մասնագետը ավելի լավ է, քան թե պարզապես մտնեք խորհրդատվություն վերցնեք ինչ-որ մեկից։ Շնորհակալ եմ ինձ հետևելու, լսելու համար, ձեր կարծիքները կցանկանամ լսել։ Վերջին հաշվով մենք խոսում ենք մի թեմայից, շատ մի կարևոր հարցով, որը մեր գյուղատնտեսության, բուսաբուծության ամենակարևոր օբյեկտի, դա բույսի աճի զարգացման պայմաններն են, որն էլ մարդուն ապահովելու է շահույթ, ապահովելու է սնունդ, ապահովելու է բարձր քանակի ու որակի բերք։ Շնորհակալություն բոլորիդ, կսպասեմ ձեր կարծիքներին, շատ շնորհակալություն, առայժմ այսքանը, ցտեսություն։